Տիրող քնայողությունների հաշվին բոլոր գերատեսչություններից շատ եւ քիչ տարբեր չափերով իհարկե մոտ 40 միլիարդով պահոստավորման ֆոնդը մենք համալրեցինք, ինչը որ շատ կարևոր է, որովհետեւ այնուամենայնիվ անցած տարվա երկու ծանրագույն ստրեսը հանգեցնում է նրան, որ այս տարի մենք որոշ ծախսերի իմաստով շեղումներ կունենանք եւ մասնավորապես իհարկե ձեր ճանապարհային քարտեզով մատնանշված միջոցառումներն են, որոնք իհարկե չեն եղել եւ չեն կարող լինել պլանավորված անցած տարի կամ դրանց զգալի մասը, բայց այնուամենայնիվ մենք ռազմավարական մոտեցում ունենք, որ բնականաբար այդ բոլոր միջոցառումները պետք է լիարժեք իրականացվեն, բայց փորձենք իրականացնենք այնպես, որպեսզի ֆինանսական մոդելից երկիրը չշեղվի եւ այս պահի դրությամբ դա ստացվում է, ըստ կանխատեսումների նույնպես դա ստացվում է և կարծում եմ մենք հնարավորություն կունենանք ճանապարհային քարտեզով նախատեսված միջոցառումները իրականացնել առանց պարտքային շեմի վրա հատուկ ազդեցության։ Սա շատ կարևոր է և պարոն վարչապետ, մի հավելում ձեր ասածին ասեմ, որ Արցախի ծրագրերով, այո, 10-ը եւ 4-ը, եթե գումարենք եւ փաստացին, եթե գումարենք, այո, ճիշտ եք ասում, 50 միլիարդի շրջանակներում, բայց եթե մինչ օրս հաստատված միջոցառումների իրականացումը մոտավորապես 2-3 ամիսը մոտակա հաշվենք, արդեն գումարը կազմում է մոտավորապես 74 միլիարդ աջակցության։ Այսինքն ես ասում եմ, ծրագրերի ավարտի ընթացքը, որոնք ընթացիկ են ամփոփվելու, այսինքն հաստատված ծրագրերով, եթե այս որոշումները մենք այսօր ընդունենք, ընդհանուր ծավալը 74 միլիարդ է կազմելու։ Բայց դուք ասցիք խնայողություններով են 40 միլիարդ ավելացրել, այդ բյուջեի եկամտային մասի կանխատեսումների փոփոխությամբ չէինք ավելացրել 40 միլիարդ խնայողություններով, դեռ որ պիտի ավելացնենք, թե չէ։ Ճիշտ եք ասում, պարոն վարչապետ, զգալի մասը այդ ավելացումների մոտ 20 միլիարդի կարգի, եթե չեմ սխալվում, դա գերակատարումներն էր, այսինքն մաս-մասա, և այո, կա դեռևս ռեզերվներ, որ խնայողությունների հաշվին, բայց մեր կարծիքով նաև գերակատարումների հաշվին էլի կհամալրվի, բայց երկու բաղադրիչն էլ կա այդ ավելացման մեջ։